Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հոկտեմբերի 15-ից 16-ը ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 63 դեպք, մասնավորապես Խարդախության 12, Ծեծի և անձնական ունեցվածքի գողության 9-ական, մարմնական վնասվածք հասցնելու 7, յուրացման կամ վատման 4, թմրամիջոցի հայտնաբերման 3, հարկերից խուսափելու, ապօրինից առահատման, պաշտոնական լիազորությունների չարաշահման և փաստաթղթի կեղծիքի 2-ական, պետական հասարակական ունեցվածքի գողության, բնակարանային գողության, ավտոմեքենա փախցնելու, զենք զինամթերքի արգրավման, խուլիգանության, պաշտոնական կեղծիքի կամ անփութության, 16 տարին չլրացած անձի հետ սեքսուալ բնույթի գործողություններ կատարելու, ահաբեկչության մասին սուտ հաղորդում տալու, ապօրինի կերպով գազային սառը կամ նետողական զենք կրելու, սպանության սպառնալիքի ու ինքնիրավչության 1-ական դեպք, հայտնաբերվել է 1 անհետ կորած, 4 հետախուզվող կամավոր ներկայացել է 3-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է ճանապարհատրանսպորտային պատահարի 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 10-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։